հաճախարանով մենք կազմակերպել ենք մեծ տիկնիկային թատրոն։ Ինձ հանձնարարել են Արևիկ պատրաստել։ Արևիկ պատրաստելու համար մեր ուսանողներն են կափարիչ, դեղին կտորներ և մկրատ ու գրիչ։ Ուրեմն, քանի որ արևը կլոր է այսպես, մենք դրա համար կգծենք երկու հատ կլորիկ արև։ Կծելուց հետո կտրել են երկու օղակ, հիմա կկտրատենք ծայրերը։ Հետո ստացանք երկու օղակներ։ Արևիկը պատրաստելուց հետո մենք կգծենք նրա թևիկները, որպեսզի կտրատենք և կարենք նրա վրա։ Մենք նոր գծեցինք արևի թևիկները, իսկ հիմա կկտրատենք արևի թևիկները։ Նախ պատկերացնենք մեր արևիկին, որպեսզի հետո կարողանանք կարել և պատրաստել մեր արևիկին։ Մեծերի օգնությամբ մենք գայացինք երկու շրջանակները և իր շողերը։ Եվ ստացան պատրաստի տիկնիկ։ Արևը։ Որ մեր արևը փափուկ լինի և խաղալիքի նման, մենք կմտցնենք նրա մեջ այս փափուկ Սինտեպոնը։ Մենք արդեն փայտիկներն իր կպցրեցինք, մնաց արդեն սոսինձի օգնությամբ, աստվածաճանակը սոսինձի օգնությամբ կպցնենք նրա աչկերը, քիթը և բերանը։ Այ հիմա ես կպցնում եմ արևի աչուկները։ Արևիկը պատրաստ է։